Համայնքային ոստիկանության աշտարակի բաժնում նոյեմբերի 13-ին տեղեկություն է ստացվել, որ Մուղնուկ 45-ամյա բնակիչը տնամերձող ամասում և ջերմոցում աճեցնում է կանեպ, նաև պահում է թմրանյութ։ Տեղեկությունը ստուգվել և հաստատվել է 45-ամյա տղամարդը ձերբակալվել և ներկայացվել է բաժին։ Նախաձեռնվել է քերեական վարույթ, խուզարկությամբ տղամարդու հողամասում և ջերմոցում հայտնաբերվել են կանեպի 39 բույս և շուրջ 24 գրամ կանեպանման չորացված զանգված։ Նախաքննության փանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ծառայողները ստացել էին հավաստի տեղեկություն, որ Ոսկեհատ գյուղի բնակիչ 42-ամյա տղամարդ տանը պահում է մարիխուաննա։ Տեղեկությունը ստուգելու նպատակով իրավապահները մեկնել են Ոսկեհատ, 42-ամյա տանտերը ներկայացրել է ավելի քան 60 գրամ զանգված, հայտնել է, որ վայրաշթփերից ինքն է քաղել կանեփը և անձամբ օգտագործելու նպատակով պատրաստել մարիխուաննա։ Քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունում տեղեկություններ էին ստացվել, որ Մրգաշատ համայնքի բնակիչ 36-ամյա տղամարդը տնամերձող ամասում պահում է կանեփից պատրաստված թմրամիջոցից տանը զինամթերք։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում զննություն է կատարվել տնամերձող ամասում, հայտնաբերվել է ալյումինե տարը ընդհանուր 83 գրամ կանեփանման զանգվածով։ Տղամարդը նաև իրավապահներին է ներկայացրել Մակարովի փամփշտատուպ, նա հայտնել է, որ թմրանյութն իրենն է անձնական օգտագործման համար։ Հաջորդ բացահայտումը ևս Մրգաշատ գյուղում էր, տեղեկություններ էին ստացվել, որ 69-ամյա բնակիչը տնամերձ հողամասում պահում է կանեփից պատրաստված թմրամիջոց։ Տեղեկությունները ստուգելու նպատակով ոստիկաններն այցելել են Մրգաշատի տղամարդուն, նա իրավապահներին է ներկայացրել մոտ 357 գրամ կանեփանման զանգվածով պոլիէթիլենային տոպրակ և կանեփանման բույսի ճյուղեր։ Հաջորդ տեղեկությունը ստուգելու նպատակով իրավապահները մեկնել են Արտաշեն, 43-ամյա տղամարդը բացատրական աշխատանքի արդյունքում ներկայացրել է պոլիեթիլենային տոպրակ 47 գրամ կանեփանման զանգվածով, հայտնել է, որ թմրամիջոցն անձնական օգտագործման համար է։ Քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ծառայողները ստացված տեղեկությունը ստուգելու նպատակով նոյեմբերի 12-ին էլ այցելել են ապագա գյուղի բնակիչ 36-ամյա տղամարդու տուն, տանտերն իրավապահներին է ներկայացրել պոլիեթիլենային տոպրակ 83 գրամ կանեփանման զանգվածով, ըստ նրա մարիխուանան անձնական օգտագործման համար էր։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նոյեմբերի 11-ից 18-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3961 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 171 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 144, առանց վարորդական իրավունքի վկայականի 318 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 10, չամրակապված վարելու 776, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 251, վարելիս հեռախոսից օգտվելու 219, հետիոտնին վուրցամանված վայրով անցնելու 307 և 1365 այլ իրավախախտումներ, 115 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 120-ը տեխնիկական զեննություն չանցած, 64-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 129-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 94 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 16382 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 416 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 305, առանց վարորդական իրավունքի վկայականի 1034 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 107, ճամրակապված վարելու 4077, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 440, վարելիս հեռախոսից օգտվելու 635, հետիոտնի վուրցամանված վայրով անցնելու 37, արագության գերազանցման 1667 և 4626 այլ իրավախախտումներ, 499 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1772-ը տեխնիկական զեննություն չանցած, 671-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 91-ը բեռնատարներ, 276-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 79 անձ։ Վարորդները պարտավոր են, կապույտ գույնի առկայծող փարոսիկ և ձայնային ազդանշան միացրած շտապօգնության մեքենաների մոտենալու դեպքում զիջել ճանապարհ նրանց անխոճտոտ անցումն ապահովելու նպատակով։
Ճանապարհը չզիջելը առաջացնում է տուգանքի նշանակում նվազագույն աշխատավարձի 20-ապատիկի չափով 20,000 դրամ։ Իսկ զիջելու ընթացքում որևէ իրավախախտում կատարելը այլ հնարավորության բացակայության պայմաններում վարչական պատասխանատվություն չի նախատեսում։ Զիջիր ճանապարհը, ռոպեն կարող է կյանք արժանալ։ Կյանքն անգին է։ Ամրագոտին կյանքերը փրկում։ Ամրագոտին կյանքեր է փրկում։ Ամրակապվիր։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Հարգելի քաղաքացիներ, Road Police.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում և Ուգանքի չափը կկազմի 8,000 դրամ, օգտվեք թվային լուծումներից և վճարեք 20%-ով պակաս։ Կառավարությունն իրազեկում է։ Կառավարության կողմից ընդունված որոշմամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձինք իրենց կողմից օգտագործվող, սակայն մասնավոր սեփականություն չհանդիսացող տրանսպորտային միջոցների նկատմամբ սեփականության իրավունքի գրանցումը կարող են իրականացնել անխոչընդոտ, պարզեցված և արտոնյալ ընթացակարգով։ Նոր ընթացակարգի համաձայն տեղահանված մեր հայրենակիցները կարող են գրանցել մինչև 2017 թվականի արտադրության թեթև մարդատար ավտոմոբիլների նկատմամբ սեփականության իրավունքը։ Այդ կապակցությամբ նրանցից չի պահանջվի տրանսպորտային միջոցի ձեռքբերման օրինականությունը հավաստող փաստաթուղթ, և սեփականության իրավունքի գրանցումը կկատարվի նշված տրանսպորտային միջոցի տիրապետման կամ օգտագործման օրինականությունը հավաստող այլ փաստաթղթի հիման վրա։ Սոցիալական նկատառումներից ելնելով շահառուները կազատվեն նաև փոխադրամիջոցի գույքահարկի պարտավորությունների ամբողջական կատարման մասին տեղեկանք ներկայացնելու պարտականությունից։ Ընթացակարգը կգործի մինչև 2025 թվականի հուլիսի 1-ը դիմելու դեպքում։ Անհրաժեշտ է ուշադրություն դարձնել նաև հետևյալ կարգավորումներին։ Համապատասխան տրանսպորտային միջոցների նկատմամբ սեփականության իրավունքի պետական գրանցումը սահմանված ժամկետում հիմքերը ներկայացնելու դեպքում կկատարվի ներկայացնողի անվամբ։ Այս դեպքում չարաշահումներից խուսափելու և գործընթաց նիր սոցիալական նպատակին ծառայեցնելու համար անհրաժեշտ կլինի տիրապետման կամ օգտագործման օրինականությունը հավաստող փաստաթղթերը ներքին գործերի նախարարության իրավասու ստորաբաժանում ներկայացնել նոտարական հաստատումից հետո։ Մեկ անձը կարող է իր անվամբ գրանցել միայն մեկ տրանսպորտային միջոց։ Տրանսպորտային միջոցի նկատմամբ սեփականության իրավունքը Հայաստանի Հանրապետությունում գրանցելու պարագայում, որպես տրանսպորտային միջոցի գրանցման հասցե, կնշվի շահառուի, Հայաստանի Հանրապետության բնակչության պետական ռեգիստրում առկա, Հայաստանի Հանրապետությունում հասցեն։ Բացի այդ, գրանցելու պարագայում նախկին հաշվառումը կդադարեցվի, իսկ նախկին հաշվառման համարանիշը և հաշվառման վկայագիրը կփոխարինվեն նորով։